Գիտեք ինչ կա։ Բերանս բացել չտակ։ Միա ուշադրություն դարձեք այսօր ով է գերիներին ասում, որ այդ երեխեքը դավաճան են։ Ով է այսօր գերիներին ասում, որ իրանք իմ համար չկան։ Եթե ես լինեի իշխանության մեջ, ես լինեի հրամանատար և իմ իշխանության օրոք, զոհվեին 5000 երեխա, և ես կորցնեի Արցախի կեսը, ես ինձ իրավունք չէի վերապահի գերիներին անվանել դավաճաններ, ես ինձ իրավունք չէի վերապահի իշխանության փողով քշել թանգանոց մեքենա և ասել, որ դա պետական մեքենա է։ Լինելով բիզնեսմեն, ես ինքս կառնեի այդ մեքենան, երկրից համար ինչ-որ մի հատ լավ բան կանեի։ Եթե իմ իշխանության օրոք 5000 մատխաշ երեխա զովեն, ես պրոստ ինքնասպան կլինեի, ոչ թե կհելնեի գերիներին կասեի, որ այդ գերիները բան են, ազգի դավաճան են, իրանք իմ համար մեռած են, դուք չկաք այդքան, որ այդ երեխեքին տենց բան ասեք։ Վայենիները կարան, ովքեր իսկականից կռվել են, դուք չկաք, դուք թութուշ եք։ Ու էսի թոզա, էսի թոզա, դու ինա դու ես կծում ես վիդյոները, ինա այդ տարածող ես վիդյոն թուրք չէ, դուք հատուկ կծել եք ես վիդյոն, որ ժողովրդի ուշադրությունը շեղեք Զանգեզուրից ու չգիտեմ ինչ լուրջ ավելի կարևոր բաներից, դուք ինա դու եք թողնում, որ սա լինի այդ կռիվը ազգային ժողովում, թոզ, այսենց, թոզ։ Թեմա եք տալի, որտեղ մեր ժողովը սիրում է բամբասան, ինքը մի անգամից ուտում է այդ կուտը։ Դուք իրավունք չունեք յուրաքանչյուր սահման գնացող երեխա, դասը եթե ինքը գերի է անգել, դուք իրան ասեք դավաճան, դուք այդքան չկաք։ Ով է ձեզ տվել այդ իրավունքը, ժողովուրդը սխալվել է։ Ես եմ տեսել այդ երեխեքի ինչի միջով են անցել, 200-ից ավելի երեխա եմ տեսել պատերազմից հետո, 18 տարեկան, չի կարա քայլի, դաժե չի կարա նստի, չի կարա նստի, 18 տարեկան գյոգալ երեխա, չի կարա նստի, որտեն իրան զենք տվել են, ասել են կրակ, ինքը կյանքի մեջ չի կրակ է այդ զենքով։ Ու այդ երեխեքը կարան գերի ինգացրն են, կարան ուշագնաց լինեն, մտացված գերի հեն ընգել, ով ավ մտացված գերի ինգնում, դուք գնացեք մտացված գերի ինգեք, դուք չկաք այդքան, մենք ձեզ շատ տվեցինք իշխանություն, դուք այդքան չկաք, որ իշխանության փողերով թանկ մեքենաներ քշեք, դուք չկաք այդքան, եթե բիզնեսմեն եք գնացեք ձեր փողով արը պետությանը օգնեք, եթե մտածում եք ձեր առողջության մասին, որ ապահով մեքենա քշեք, լիքը փող ունեք, գնացեք այդ փողերով ձեզի մեքենա առեք, պետությանս փողերով մի առեք այդ մեքենան, տարեք այդ երեխեքին տվեք, ովքեր այսօր բացի չեն կարա քայլեն, ով եք դուք, որ գերուն ասեք բան, դավաճան, դրա ծնողներին չհարգեք, ով եք դուք, իրան սիրտը ցավում այդ իրա բալենը, դաժե չգիտի այդ երեխեն կենթանի է թե չէ, այդ մարդու որ պարկում է, որ իրա երեխուն է ուզում, այդ մարդու ցեղից գիտեք քանի հոգի է զոհվե, դուք ոնց եք վերաբերվում այդ մարդու հետ, ուր է ձեր արժանապատվությունը, ուր է ձեր թասիբը, ուր է ձեր հարգանքը զինվորի նկատմամբ, ես չեմ հավատում, որ հայերը սենց կարան լինեն, հիմա պտի ամբող ժողովուրդ հետ մարդկանց մեջքին կաննաց ըլներ, հրենայք ովում ասում դավաճան մորս կարև, իմ իշխանության օրոք եթե ես տենց կորուսներ ունեն, այս ես ասում եմ, ես իր ինքնասպան կլնեի, քո իշխանության օրոք ա հետի եղե, ուզես թե չուզես, սրանը մի բան արա ասա, նրանք են մեղավոր, ես են մեղավոր, չգային իշխանություն, եկերես վիզվեք այլ,